Պարոն Ելցյան, կարող եք ներկայացնել ինչ խնդրով եւ ինչ պահանջով եք եկել այնտեղ, որտեղ ապրում է Վրդանես Սրբազանը, Արցախի թեմի առաջնորդ։ Բոլորդ երևի նկատել եք Հայաստանի Հանրապետության վարչապետի Facebook-յան էջում տեղ գտած տեսահոլովակը, որ արցախցիների մոտ շատ խորը ցավ եւ զայրույթ է առաջացրել պայմանավորված այն հանգամանքի հետ, որ Արցախի թեմի առաջնորդը ձեռք է սեղմել Հայաստանի Հանրապետության վարչապետին եւ ավելի խոնարհվել նրա առջեւ այն բանից հետո ինչ կատարվում է արցախցիների նկատմամբ եւ առհասարակ Արցախի նկատմամբ, սա բոլոր արցախցիների թվում նաեւ իմ մոտ շատ մեծ զայրույթ է առաջացրել եւ դա շատ լուրջանային արձագանք է ստացել։ Ես այսօր որպես արցախցի ներկայացել եմ այստեղ, որպեսզի փորձեմ խոսել Վրդանես Սրբազանի հետ, հասկանալ իր պահվածքի պատճառը եւ հասկանալ թե որն է այն պատճառը, որ պայմանավորված ինքը ձեռք է սեղմում եւ խոնարհվում այն անձի առջեւ, որ այսպես ասած թքած ունեն վերաբերմունք է ցուցաբերում արցախցիների նկատմամբ եւ Արցախի նկատմամբ, որ մեծ արշավ է սկսել Ռեհափարի նկատմամբ պայմանավորված այն հանգամանքով, որ վերջինս Շվեյցարիայում տեղ ունեցած միջեկեղեցական հանձնաժողովում բարձրացրել է Արցախի վերադարձի հարցը եւ գերիների հարցը։ Մի խոսքով, ինչ վերաբերմունք է ցուցաբերում Հայաստանի Հանրապետության վարչապետը Արցախի եւ արցախցիների նկատմամբ բոլորս գիտենք, եւ մեզ շատ հետաքրքիր է, թե ինչպես է Արցախի թեմի առաջնորդը իրեն իրավունք վերապահում նման հարգանքի, այսպես ասած, տուփ մատուցել Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Սա բոլոր արցախցիների մոտ զայրույթ է առաջացնում եւ դրանով պայմանավորված կոնկրետ ես եկել եմ պարզաբանում պահանջել։ Կոչին ովքեր են արձագանքել, բացի լրագրողներն ու ոստիկանները, կարծես թե չենք տեսնում են մարդկանց, ովքեր այդպես զայրույթի, բողոքի կոչ պայմանավորված այստեղ ներկայանալով, եթե խոսքը վերաբերում է դրան, մենք այստեղ առանձնապես մարդկանց հավաքելու նպատակ չենք հետապնդել։ Ես այսօր կհասկանամ ինչ է կատարում առհասարակ, ինչպիսի պարզաբանում է մարդը ներկայացնում, եթե անհրաժեշտություն լինի, այսինքն բոլոր այն մարդիկ, ովքեր զայրույթով են արձագանքել տեղի ունեցածին, բնականաբար կարող են ներկայանալ այստեղ եւ իրենք եւս իրենց խոսքը փոխանցել։ Այնուամենայնիվ նկատելով համացանցում արկա գրառումները եւ կոնկրետ իմ հրապարակմանը ցույց տրված արձագանքը, ես ավելի քան վստահ եմ, որ այն հարցերը, որոնք ինձ այս պահի դրությամբ հետաքրքրում են նաեւ բոլոր արցախցիներին։ Արձագանքողները շատ են, արձագանքեցին նաեւ Արցախի նախկին պաշտոնյաները, թվում նաեւ падգամավորները, գրեթե բոլոր արցախցիները, դա ավելի քան նկատելի է այդ հայտարարության տակ արված մեկնաբանություններով։ Երեք Վրդանեսի է ենթարկել Փաշինյանը Վրդանես Սրբազանին։ Հենց դա է պատճառը այսօր այստեղ ներկայանալու։ Հնարավոր է այնպիսի պատճառներ կան, որոնց մասին մենք անգամ իրազեկված չենք, դրա համար մենք չենք շտապել, չգիտեմ, հանրային արձագանքով պայմանավորված մենք չենք շտապել ոչ մարդկանց հավաքելով ներկայանալ այստեղ եւ պահանջել ամեն ինչ։ Պետք է պարզել, միգուցե մարդը այնպիսի պարզաբանում է տալիս, որ այո, իրոք իր շանտաժի են ենթարկել կամ նման որևէ այլ բան։ Երեկվա հայտարարությունը ամեն դեպքում դա իմ համար անընդունելի է։ Կարդացել եք, որքանով է ձեզ համար ընդունելի, քանի որ նա նշել էր, որ մասնակցել է Մայրաթորի եպիսկոպոսած հանձնախմբի անդամ որպես եւ չի հրաժարվում Արցախի հարցից եւ Արցախահայության խնդիրը։ Ես չեմ կարծում, որ հայտարարություններ կատարելով է դա որոշում, այսինքն մարդիկ այնպես չի, որ հայտարարություն են կատարում եւ դրանով ասում նրանք հրաժարվում են Արցախի հարցից, թե ոչ, նա նշել է, որ ես կիսում եմ արցախցիների գաղափարները, բայց արցախցիների գաղափարները ես վստահեցնում եմ չեն համընկնում այս պայդրությամբ իր առաջ քաշած գաղափարներին, արցախցիների գաղափարների մեջ ներառված չէ Արցախի վերադարձի հարցը փակելը, Մինսկի համախոհությունը լուծարելը, արցախցիների գաղափարների մեջ ներառված է Արցախի էջը փակելը, եւ եթե դու հանդիպում եւ խոնարհվում ես այն մարդու առջեւ, ով որ այդ գաղափարները ընդհանրապես առաջ չի քաշում, ապա հայտարարություն կատարել եւ նշել, այդ նույն տրամաբանության մարդը կարող է վաղը հանդիպել, չգիտեմ, Իլհամ Ալիևի հետ կամ Ադրբեջանի հոգեվոր առաջնորդի հետ եւ ասել ես շարունակում եմ կիսել արցախցիների գաղափարները եւ ես հավատարիմ եմ իմ հոտին, այսինքն իր հայտարարությունները կոնկրետ իմ տրամաբանության շրջանակներում չեն տեղավորվում։ Դուք ասացիք, որ ենթադրում եք, որ իր դեմ կոմպրոմատներ կան, դրա համար է Նիկոլ Փաշինյանի ձեռքը սեղմել։ Այսինքն ըստ էության չեք հավատում, որ Վրդանես Սրբազանը կարող է անկեղծորեն վրդովվել եւ իր մոտ զայրույթ առաջացնել եկեղեցում տիրող իրավիճակի հետ կապված, որ բարձրաձայնում են իշխանականները, օրինակ Արշակ Սրբազանի կուսակրոնության ուխտը խախտելու մասին, Վեհափար Հայրապետի երեխա ունենալու հանգամանքը, Վրդանես Սրբազանը չէր կարող այս հանգամանքով պայմանավորված այդպիսի հայտարարության տակ ստորագրել։ Ես կարծում եմ Արցախի թեմի առաջնորդը չէր կարող ձեռք սեղմել այն անձին եւ խոնարհվել այն անձի առջեւ, ով որ
պատասխանատու է Արցախի հանձնման գործում։ Անկախ եկեղեցում տիրող իրադարձություններից, դրա իրական լինելու հանգամանքից, իրական չլինելու հանգամանքից, կարծում եմ, որ Արցախի թեմի հոգևոր առաջնորդը ոչ բարոյական իրավունք ունի եւ ոչ էլ դա տրամաբանության շրջանակներում է տեղավորվում, որ անտեսելով արցախցիների ձայնն ու արցախցիների վրդովմունքը, այն ցավը, որ ապրել է Արցախցին, գալ եւ հանդիպել ու ձեռք սեղմել այն մարդուն, ով որ կրկնում եմ, պատասխանատու է Արցախի հանձնման գործում։ Հիմա ինչ մակարդակով կարող եք ասել, ինչ կոմպրոմատ կարող է լինել Վրդանես Սրբազանի հետ կապված։ Չեմ կարող, դա իմ տրամաբանության շրջանակներում չի տեղավորվում։ Ես անգամ կոմպրոմատների պարագայում չեմ ընդունի այս արարքը, ցանկացած կոմպրոմատի արկայության պարագայում։ Այո, բնական, որովհետև Արցախի թեմի առաջնորդը այդ հակառակը պետք է լինի, Արցախի թեմի առաջնորդը պետք է գաղափարներ առաջ քաշի եւ մենք արցախցիներից պետք է հետևենք դրան։ Եվ այդ գաղափարների մեջ պետք է ներառված լինի նախ եւ առաջ Արցախի վերադարձի հարցը։ Այ ոչ ձեռք սեղմել է մարդուն, ով որ Արցախի վերադարձի հարցը համարում է փակված, ասում այդ հարցը ընդհանրապես մի քննարկենք։ Վրդանես Սրբազանը վերջին անգամ երբ է հանդիպել արցախցիներին, երբ խնդիրները վերհանելու եւ արցախցիներին համախմբելու ինչ որ ժողով կամ հավաք է եղել։ Ես այդպիսի հավաք չեմ հիշում Վրդանես Սրբազանի մասնակցությամբ։ Տեսեք, համացանցում նաև որոշակի գրառումներ կար Պարքև Սրբազանի հետ կապված, բայց կոնկրետ իմ համար չգիտեմ, մարդիկ օրինակ նշում են, արցախցիները նշում են, որ նույն գնահատականը պետք է տալ նաև Պարքև Սրբազանի, երբ որ վերջինս թողել եւ հեռացավ, լավ է թողնել հեռանալ, ավելի լավ է որևէ բան չանել, քան թե այն նույն քայլը կատարել, ինչը ինքն է կատարել։ Հիմա բոլոր արցախցիների արձագանքը շատ լավ է, որ բոլորը տեսել եք։ Սա ինչպես կարող է տրամաբանության շրջանակներում։ Սրբազանը եւս կարծում է, որ ինչպես իշխանականներն են ասում, Արցախի հանձնման փաստաթուղթը ստորագրել է Սամվել Շահրամանյանը եւ այդ է պատճառը, որ նա գնացել եւ ձեռքը սեղմել է Նիկոլ Փաշինյանին։ Վրդանես Սրբազանը, անկախ նրանից Վրդանես Սրբազանը ինչ է կարծում, դա արցախցիների գաղափարից դուրս է։ Արցախցիները չեն կարող ունենալ այնպիսի մի հոգևոր առաջնորդ, ով որ կիսում է Արցախը լուծարված լինելու վերաբերյալ գաղափարները։ Կրկնում եմ, անկախ ինքնատարված հայտարարություններից։ Ինչ վերաբերում է Սամվել Շահրամանյանի կողմից Արցախը լուծարելու վերաբերյալ ձեր հնչեցած հարցին, այդ հարցին ես բազմիցս անդրադարձել եմ տարբեր եղանակներով։ Իսկ Արցախի քաղաքական շրջանակները, թեկուզ ազգային ժողովի նախագահը Սամվել Շահրամանյանը հնարավոր է ցանկություն հայտնեն Վրդանես եպիսկոպոսի հետ հանդիպելու։ Տեղյակ եք, կա նման ցանկություն առաջարկ։ Այդ հարցը ավելի ճիշտ կլինի հնչեցնել իրենց։ Ես որևէ տեղեկություն չունեմ այդ մասով։ Ամեն դեպքում ոչ Սամվել Շահրամանյանը, ոչ Արցախի հանրապետության ազգային ժողովի նախագահը եւ ոչ էլ Արցախի որևէ այլ ներկայացուցիչ նույն գործողությունը, ինչը ձեռնարկել է Վրդանես Սրբազանը, չի կատարել։ Անկախ հայտարարություններից, անկախ չգիտեմ, այս լուծարելու վերաբերյալ փաստաթուղթը ստորագրելուց եւ այլ հանգամանքներից։ Հիմա ինչ եք պատրաստվում անել։ Հիմա պատրաստում եմ զանգել Վրդանես Սրբազանին եւ խնդրել, որպեսզի վերջինս հանդիպի մեր հետ, թեկունզ ներկայացած այս մի խումբ արցախցիների հետ եւ պարզաբանի իր կատարած մեր համար անընդունելի քայլի պատճառները։